Անկեղծ եմ ասում, իմ ծիծաղալը գալիս է, որովհետև ես առաջի անգամ եմ տեսնում նման մեկնաբանություն։ Ունենալով 4 հատ խանութ, ես կարայի Նարային հագցնեի իրոք 20 տարեկան աղջկա պես։ Քիչ լաշինաներով, կոժի չալվարներով, չգիտեմ, եսի ինչերով, եմ որ դարձնե իրոք 20 տարեկան։ Բայց Նարան լրիվ իրան համապատասխան է հագ։ Օպուս, ինչ ես անում, վախեցա։ Վայ, էս չի տեսա ինչ նկար եմ վերցրել։ Ուր է իմ նկարը։ Հնգնա որա։ Նարա, չէ, ասեցի չէ, հանիկ, գիշերը կամ առավոտը կայել եմ, կհնգնավորեմ։ Ինչին է ուզում անդրադառնալ։ Ներողություն, ուզում եմ հարցեմ, ինչն էր իմ 20 տարեկան։ Ասա մերս սարքել Ես եմ 20 տարեկան, ես եմ քեզ բնանկարիչ։ Ես եմ քեզ սարքել 20 տարեկան, ասում եմ։ Ժողովուրդ ջան, ցես 20 տարեկան դուք որտեղ եք տեսել։ Էս երեխի ոչ ունքերն է հանում, ոչ բառերն է հանում։ Ի նկատի ունեմ համապատասխան հագնում է երեխական, մանկական։ Դուք տենաք իրա նրբությունը, իրա ճաշակը, ցես 20 տարեկան դուք որտեղ եք տեսել։ Լրիվ երեխա։ Ճիշտ են ասում։ Լավ կատակ է։ Ո՞վ է ճիշտ ասում։ Նայեք, ժողովուրդ ջան, ես եմ 20 տարեկան, թե դուք եք բնանկարիչ։ Դուք սենց լավ գույն տեսել եք։ Սա մենակ իմ մոտ է, հասկանում եք, ես Լավ, Նարա, աստեղ ուրիշ բան են ասում, ասում են, որ մերդ սարքել է 20 տարեկան քեզ։ Նայեք, էս ո՞ց Դες խեն ասում, դες խեն ասում։ Նայեք, նայեք։ Որ քսվում ես, դրա համար են տենց ասում։ Նայեք, ձեզ նայեք։ Նարա, չի կարելի, բալ ես։ Ինքը երևի վատ իմաստով չի ասում, ուզում ասի պրոստը ճոճի նման ես։ Չէ, չէ, Նայ, մի հատ բան եմ ասում, հանկարծ էս մասը չկտրես։ Նայ։ Ինչ? Էս մասը չկտրես։ Ուրեմն Նորմալ նայում բան եմ կասես։ ձեր դեմքին, սաղ պրոբլեմներս գալիս են առաջս։ Նորս դու պրոբլեմ ունես, հրաշքս։ Հա, դու ես։